Այս ռվա ընթացքում կարող է տանալ շատ կարևոր եւ արժեքավոր դեպագություններ։ Ուշադիր եղեք այն դեպագատվության նկատմամբ, որը կստանաք այսօրը։ Նույնիսկ եթե ձեզ թվում է, որ դա ձեզ օգտակար չի լինի, որը ժամանակ անց ամեն ինչ կարող է փոխվել, եւ դուք կգնահատեք այսօրը ստացված դեպագությունը։ Այսօր ցանկություն կունենաք գնել ամեն ինչ, բայց դրանք ավելի շատ ավելորտ իրեր կլինեն։ Եթե չեք ցանկանում գումար կորցնել, ապա գնումների մի գնացեք։ Փորձեք չտրվել դրան եւ հակառակը եթե ձեզ հաջողվի ինչ-որ մեկին ինչ-որ բան տալ, դիե зерքը կվերադառնսնի այն ամբողջությամբ։ Եթե հանկարծ այսօրը ինչ-որ բան կորցնեք, ապա հեշտությամ բաժանվեք դրանից։ Փորձեք չկիսվել ձեր պլաններով, հակառակ դեպքում դրանք կարող են ճիրականանալ։ Փորձեք զսպել ձեր զայրույթը։ Շատ լավ որ ե դնորենի mod գնալու եւ որեւե բան խնդրելու համար։ Այսօրը շատ բարենպաստ է բոլոր տեսակի մաթա հայտումների եւ գիտական հետազոտությունների համար կարող եք նաեվ տեղափոխել երկրորդ լուսնային օրը կարող եք սկսել ծրագրերի իրականացման գործընթացը ակտիվ ինքնավստահ գործողությունների գիտելիքի նոր աշխատակիցներ ընդունելու ֆինանսական գործարքներ ու պայմանագրեր կնքելու ժամանակն մի խոսքով կարելի է հաջողությամբ առաջ դուրանել վաճառել եւ գնել կարող եք նկարել եւ ստեղծագործել Գիտականներն այս ընթացքում կարող են լուծել կարևոր խնդիրներ եւ շատ բացահայտումներ անել։ Հարկավոր չէ զբաղվել դատավարություններով եւ իհարկե մի սխսեք դատական գործընթացներ։ Այսօր կարող է մի փոքր ագահլինեք, ոչ ոքի ֆինանս չտակ, բայց ինչպես վերևում նշեցի, ու մոգնեք այն ձեզ յետ կվերադարձվի։ Եղեք մեծահոգի եւ բարեգործություն արեք։ Առողջություն։ Այսօրվա լուսինը ազդում է ինքնազգացողության, դրամատության եւ հոկեկանի վրա։ Խուսափեք դրամատուրգիան փոփոխություններից, մի զայրացեք, խնդիրներ մի ստեղծեք, որոնք կհանգեսնեն վեճերի։ Ձեր էմոցիաները վերահսկողության տակ պահեք։ Եթե դուք հիվանդանաք լուսնային երկրորդ օրը, ապա չպետք է անհանգստանաք։ Հիվանդությունն անցնում է արագ, առանց բարդությունների։ Բայց խորջի տրվում գնալ աตำնաբուժի մոտ։ Վերանշանակեք այսը ավելի լավ որվա համար։ Սպորտի համար շատ լավ ո՞ր է այսօր։ Ձեր մեջ ուժ գտակ նոր հարաբերություններ զարգացնելու համար։ Ոշադիր նայեք հակառակ սեռին։ Իմ գուցե նա ձեր իդեալն է։ Թող լավ մտքերն ու զգացմունքները ապաստան գտնեն ձեր հոգում եւ սրտում։ Թող սիրո լույսը ճմարի ձեր աչքերում, թող ձեր зерքերը մնան նուրբ եւ քնքուշ։ Իսկ մտքերը պայծառ։ Փնտրեք եւ կգտնեք անպայման։ Լուսինը ձեզ կօգնի գտնել ձեր հոգու ուղերորդը։ Եզակի, խորթավոր եւ ցանկալի։ Կոզմագերպեք ճանապարհություն, ժամադրություն։ Արդա ձերն եղեք ձեր ոգու ներերոշ նկատմամբ և կպարքևատերվaik ուրախությամբ եւ սիրով այս լուսնային օրը շատ հարմար է ցակսավորման եւ ամուսնությունների համար ընտանիքում կտիրի ընկերական եւ սիրային մթնոլորտ ամուսինները բոլոր հարցերով կհասկանան իրար եւ ամեն հարցում շատ հեշտ համաձայնության կգան իսկ նրանց համար ովքեր նախատեսում են մեծացնել իրենց ընտանիքը այս օրը շատ բարենպաստ է նախագծված երեխան արագ կզարգանա եւ կմեծանա ի ուրախություն այրիկների եւ հայրիկների Եթե որոշել եք եկ հղյանալ երկրորդ լուսնային օրը, ապա պետք է իմանալ, որ այս օրը կատարյալ է բեղմնավորման համար, հատկապես աղջիկների համար։ Երկրորդ լուսնային օրը զույգերն ու սիրահարները կարող են գնալ ճամփորդությունների, թե քուս ծովով, թե քուս ցամաքով։ Երկրորդ լուսնային օրը ծնված երեխան հանդիստ, ապահով կմեծանա եւ մեծան հանգստություն չի ապաճարի ծնողներին։ Հազվագյուտ դեպքում կարող են ծնվել դժվարներ։ Այս օրը ծնվածի հետ միշտ կողակ ընդհանուր lezու գտնել։ Նա ճезմիշտ ցիրով ու հարգանքով կվերաբերվի ու կփորձի անհանգստություն չպաճառի։ Նա շատ կուտի, բայց երբեք չի կշտանա, քանի որ ինննդ հատ մաքրման փ <li> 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 Կարող եք այցելել նաև գեղեցկության սրահ՝ մարմնի երիտասարդացման ծրոցեդուրաներ, սնուցող դեմքի դիմակների եւ վերականգնող կոսմետիկ ծրոցդուրաներ կատարելու համար։ Իսկ մազերը կտրելու համար բայինապաստ օր չէ։ Կարող ես սկսեք վիճել ձեր զուգընկերոջ կամ երիխաների հետ, ինչպես նաև հարազատների հետ։ Ներկելու համար բայինապաստ օր է։ Ովքեր չէին ցանկանում ներկել, գոնա ներկենք մեկ թել։ Դա ձեզ հաջողություն կտերի ֆինանսական հարցերում։ Ձու կողեք կատարել ցանկացած տնային գործ նաև այսօր։ Հյառանալի է բնակարանում վերանորոգման եւ ցանկացած շինարարություն սկսելու համար։ Յուղոտ ուտելիքներ չի կարելի։ Այսօր լավ օր է եւ անհատական եւ կոլեկտիվ աշխատանքի համար։ Կողեք սկսել ցանկացած բիզնես եւ նախագիծ։ Եթե ցանկանում եք վերապատրաստվել ապա բայնը պաստորը։ Նաեւ եւ ուսման եւ ցանկացած դասընթացների համար։ Գործողումները արդյունավետ կլինեն և նյութական եկամուտ կբերեն։ Այսօրակնքված պայմանագրերը կարող են շահավետնին լ, բայց գործնականում դրան կնքելը շատ դժվար է, քանի որ երկու կողմն էլ կփորձեն վերմակը քաշել իրենց կողմը։ Եվ պայմանագրի ստորագրումը արդյունքում կտեղափոխվի մեկ այլ օր։ Այսօրվա գույներն են նարնջագույնը եւ մանուշակագույնը։ Իսկ քարերը՝ ժեմчуգ, օպալ, սելենիտ, ագատ եւ քախկեդոնի։ Այսօրը բարի նապաստ է գյուղատնտեսական գրեթե բոլոր տեսակի աշխատանքների համար։ Երկրորդ լուսնային օրը իդեալական է ինչfor մի բուստ ընկելու համար, նաև վերա տնկելու համար։ Այսօրվա լուսնի ուժը առավել բարենպաստ է ազդող նոր բույսերի աճի եւ զարգացման վրա։ Այսքան է սիրելիներս։ Ձեզ հաջողಲಿ օրը մաղթում։